Խոսնակ, հարգելի գործընկերներ, այս նախագիծը վերաբերում էր էլեկտրոնային ծանուցման մեկ միասնական համակարգ սահմանելուն, որի միջոցով մեր քաղաքացիները և իրավաբանական անձինք հնարավորություն էին ունենալու և ծանուցել էլեկտրոնային հարթակի միջոցով և նաև սահմանվում էր, թե որն է համարվում պատշաճ ծանուցում և պատշաճ ծանուցման համատեքստում պետք է նշեմ, որ ընտրվել էր հետևյալ տարբերակը, ծանուցողը, լինի դա պետական մարմին և ցանկության դեպքում նաև ֆիզիկական անձ կամ իրավաբանական անձ, ծանուցումը պետք է կախեր համապատասխան հարթակում և այդ հարթակից օգտվողները պետք է 7 օրվա ընթացքում բացեին ծանուցումը, չբացելու դեպքում այն հիբրիդ տարբերակով փոստային առաքանու միջոցով առաքվելու էր հայ-փոստի միջոցով և եթե դա չստացվեր քաղաքացու կողմից համապատասխան ժամկետի ընթացքում, ծանուցումը տեղադրվելու էր Ազդարար.am ծանուցումների հրապարակային կայքում և դրանից հետո անձը համարվելու էր պատշաճ ծանուցված անկախ նրանից, թե անձը կբացի, կկարդա ծանուցումը, թե ոչ։ Քանի որ ստացվել են որոշակի առաջարկություններ, մենք լրամշակել ենք նախագծերի փաթեթը և կատարել ենք որոշակի փոփոխություններ, հակիրճ ներկայացնեմ հիմնական փոփոխությունների էությունը։ Ինտերնետով հրապարակային և անհատական ծանուցման մասին օրենքում հստակ մատնանշվել է կայքի վարման և տեխնիկական սպասարկման ծառայությունները մատուցող սուբյեկտը, Արդարադատության նախարարությունը, իսկ որպես հրապարակային ծանուցում տեղադրող սուբյեկտ Արդարադատության նախարարության իրավաբանական անձանց պետական ռեգիստրի գործակալությունը։ Այս հիմքով կատարվել են անհրաժեշտ խմբագրումներ մի շարք հոդվածներում, խուսափելով կրկնություններից։ Առաջարկում ենք անհատական և հրապարակային ծանուցման համար գանձվող գումարը դիտարկել ոչ թե որպես վճար, այլ պետական տուրք, այդ թվում սահմանելով պետական տուրքի գծով արտոնություններից օգտվող անձանց շրջանակը, ըստ էության պահպանելով նաև գործող կարգավորումների տրամաբանությունը և ընդունված մոտեցումները։ Մասնավորապես, անհատական ծանուցման համար տեքստի դեպքում յուրաքանչյուր տպագրական նիշի համար գանձվելու է 0.05 դրամ, բայց ոչ պակաս 50 դրամից և ոչ ավել 250 դրամից, իսկ էլեկտրոնային փաստաթղթի դեպքում յուրաքանչյուր կիլոբայթի համար 0.5 դրամ, բայց ոչ պակաս 100 դրամից և ոչ ավել 500 դրամից։ Ընդ որում նշեմ, որ անհատական ծանուցումը և տեքստ և էլեկտրոնային փաստաթուղթ միաժամանակ պարունակելու դեպքում պետական տուրքը գանձվելու է դրանցից յուրաքանչյուրի համար առանձին, այսինքն յուրաքանչյուրի համար հաշվարկված պետական տուրքերի հանրագումարի չափով։ Միևնույն ժամանակ հրապարակային ծանուցման համար յուրաքանչյուր տպագրական նիշի համար գանձվելու է 10 դրամ, բայց ոչ պակաս 2000 դրամից և ոչ ավել 100,000 դրամից, իսկ հասարակական կազմակերպությունների մասին Հայաստանի Հանրապետության օրենքով նախատեսված հաշվետվության հրապարակման համար ոչ ավել 5000 դրամից։ Որպես հավելյալ տարբերակ նախատեսվել է նաև հնարավորություն ծանուցել ֆիզիկական անձին վերջինիս նշած հեռախոսահամարին հաղորդագրություն ուղարկելու միջոցով, հաշվի առնելով, որ սահմանված դեպքերում ծանուցումն իրականացվելու է նաև փոստային կապի մասին օրենքով սահմանված հիբրիդային առաքանու միջոցով, կատարվել է լրացում, որի արդյունքում փոստային կապի օպերատորին հասանելիություն է տրամադրվում համապատասխան տեղեկատվությանը։ Ի սկզբանե նախատեսված էր, որ անձի նախապես տրված համաձայնությամբ նա պետք է ծանուցվի միայն էլեկտրոնային եղանակով, սակայն հաշվի առնելով հնարավոր օբյեկտիվ խնդրային իրավիճակները, օրինակ անձի հոսպիտալացում եւ այլն, փոփոխությամբ սահմանվել է, որ նման դեպքերում ծանուցումը կատարվի ընդհանուր կարգով, հաշվի առնելով, որ անձն օբյեկտիվորեն կարող է հասանելիություն չունենալ տեխնիկական միջոցներին։ Հիշեցնում եմ, ընդհանուր կարգը վերաբերում է նաև լրացուցիչ հիբրիդային առաքանու միջոցով ծանուցվելուն։ Մեկ այլ փոփոխությամբ սահմանվում է, որ անձի թվային հաղորդակցության միջոցը փոխկապակցված է լինելու միայն բնակչության պետական ռեգիստրում հանրային ծառայությունների համարանիշի հետ, ինչը միտված է ապահովել ծանուցումների անվտանգային միջավայրը և ծանուցվող անձի պատշաճ նույնականացումը։ Որպես ընթացակարգային փոփոխություն նախատեսվել է, որ ծանուցումը տեղադրվելու մասին անձին տեղեկացնելու ընթացակարգը ենթակա է կարգավորման կառավարության որոշմամբ։ Նախագծում կատարվել են նաև մի շարք տեխնիկական ճշգրտումներ, խնդրում եմ կողմ քվեարկել նախագծերի փաթեթի ընդունմանը։ Շնորհակալություն, հարցեր չեն լինի, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։